Մեր քույրիկներից մեկը, որ մեզ հետ սովորում էր, ինքը մի բան պատմեց։ Ասեց, ես որոշեցի իմ ամուսնուց բաժանվեմ։ Շատ վատ էր պահում իրան, եւ խոսքերին էր ազատություն տալիս, եւ ձեռքերին էր ազատություն տալիս։ Ես չէի ուզում, որ ապրեմ իրա հետ կյանքը, ու վերջնականապես ասում է, ես արդեն որոշել էի, որ գնամ դիմումը գրեմ, ու որոշեցի, որ տները մաքրեմ, իմ, ասենք, իրերը հավաքեմ եւ այլն ու գնամ դիմումը գրեմ։ Այդ ժամանակ ինքը սկսում է տները մաքրելը։ Տները որ մաքրում է, բավականին մեծ աղբի կույտ է հավաքվում միտեղ, ու հետո որ տեսնում է, որ տները մաքուր է, մի փոքր թուղթ մնացել է այդ մաքուր տեղում։ Երբ որ գնում է վերցնելու այդ մի փոքր թուղթը, տեսնում է այդ մեծ աղբի կույտին, հետո նայում է այս թղթի կտորին, ու Տերը խոսում է իրա հետ։ Այդ մի թուղթը, որ կա, դա քո ամուսնու գործած մեղքն է քո նկատմամբ, իսկ այս մեծ սարը, այս աղբի, քո գործած մեղքերն է իմ նկատմամբ, այսինքն Աստծո նկատմամբ։ Ու անմիջապես ինքը ապաշխարում է ու չի գնում դիմումը գրում։ Ու իր կյանքում գալիս է օրհնություններ բավականին։ Հիմա միասին են ապրում, փառք Տիրոջը։